ինձ մի պարադոքսը անընդհատ հանգիստ չի տալիս։ Երեք պարոն Դումանյանի հարցազրույցում էլ հնչեց, դուք էլ նույնությամբ տեղնեցիք, եթե մենք վերցնում ենք Բրյուսելը, դիտարկում ենք զուտ որպես մանկավարժական, որը լեզուների ուսուցիչներ պատրաստում, նույն բնութագիրներ ֆիզկուլտ ինստիտուտին տվեց, ֆիզկուլտի ուսուցիչներ պատրաստում նախարարը, ինչը ամենևին չի համապատասխանությանը, բայց վերցնենք այդպես շարժում ձեր ռազմավարությունը, բայց դեպքում այս բոլոր հասարակագիտական առարկաները, քաղաքագիտություն, լրագրություն, PR, այն բոլոր այս մեր նվաճումները, որ կա, պարադոքսը հետևյալն է, եթե դուք ոչ մեկին չեք կրճատում, բայց համասարանի մոտավորապես 85% առարկաները, բաժինները սահմանում են, այդ 15%-ը բա ի՞նչ են անելու, բայց դասախոսները ու՞ր են գնալու, այս հարցի պատասխանը անընդհատ շուրջը պտտվում է, ոչ ոք չի տալիս, ոնց կարա բաժինների մեծ մասը դուրս գա, բայց աշխատակազմը չփոխվի, տեղը մնա նույնը, տեղը ամենակարևոր հարցը չի ստեղ, բայց եթե մի քայլ առաջ են մտածենք, այո, եթե մենք այն 85%-ը համասարանի հանենք, մնա այն 15%-ը, ձեզանից հետո մյուս փոխնախարարը, այն մյուս նախարարը կգա, կասի, բայց նայեք, ձեր շենքը կիսադատար կա, ու արդեն շատ ավելի լուրջ հիմքեր կլինեն այդ շենքը հանելու։ Եվ վերջապես զարգացման հիմքում մրցակցությունն է, եթե այս համասարանը կարողացել է ստեղծել քաղաքագիտության ամբիոն, որին նախընտրում են գալ դիմել և ոչ թե ԵՊՀ-ի են գնում, եթե մենք տալիս ենք լրագրություն և չեն գնում ավանդական ժուրֆակը ԵՊՀ-ի, ինչի՞ մենք մրցակցությունը սպանում, մրցակցությունը էվալյուացիայի տենց հիմքում է, եթե մենք մրցակցությունը այսօր սպանում, նպատակը այս պլանային համակարգ վերադարձնելն է, պիտի լետկա վերադարձնելն է, մեզ պետք է 20-30 հիվը, ձեր ռազմավարությամբ մեզ պետք է 20-200-2000 ուսուցիչ, սա ինչ մտածողությունն է, ոչ ոք չի զարգանա, դուք միայն կբերեք լճացում, որտեղ մրցակցության բացակայությունը դա լճացումն է։ Եվ վերջի հարցը, որ շատ կուզենայի ճշտել, իսկ ինչով է զբաղված այսօր նախարարը, որ ընդամենը 16 բուհ ունի ձեռքի վրա, և 16-ից 3-ի հարց է, այսօր մենք մենակ Բրյուսելի Աղնիշկեն խոսում, ես որքան էլ դրան զարմացա, բայց ֆիզկուլտի ուսանողներն էլ ենք ոգևորված չեն մեզ հետ միանալու, որքան էլ դա, հա, գիտեմ, անեկդոտի սկիզբ է որպես սահնչում, բայց ձեր գծած ռազմավարությունն է, 3 բուհի հարց է ստեղ դրված, և պարոն նախարարը զուտ հետաքրքիր է, էլի, ում հետ հանդիպում էր գուցե Տիկին Փելոսին անորից ժամաներ ինչ-որ հարցով, զուտ դա է ուզում ասել, շնորհակալություն, և մեծ միջև 30 թվական գնացող ծրագրերից հետո ուզում եմ, որ հիշեք, որ միակ ռեֆորմը, որը կարողացել եք բարեհաջող միջև վերջ հասցնել, սեղանին աղ չդնելն է։